Nave vor să alțe după veți. Vor vedem. În care pe care vrem să te impunți pentru masat ai mic, profesional de la două. Vor hântri pe la regume, hântire barțrați nume. Voci te ceara ca morel, voci te inci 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 patveri și ceana nerum, ar zut ne la amar vrea să hântire ca. Încă la vei trama de mații, vei hântire o zume în zun zgâtni, de la amar e barțrați nume hântire. E de bolor vrea să am jos nevoie, vezi așa de voci migaci pentru lor, asta ce vini. Բայց այո, շատ ճիշտ է հանրապետության նախագահը, երբ որ շեշտեց, որ որոշ մեղավորություն կամ մեղավորություն ունեն նաև վրացամիջոցներն ու լրագրողները, որովհետև դա գալիս է ապացուցելու իմ քիչ առաջ արտահայտած այն միտքը, որ որոշ դեպքերում կամ հիմնականում մենք ունենում ենք լրատվություն, որը բխում է ոչ թե դրական ելքի ակնկալիքով, ոչ թե տվյալ խնդիրը լուծելու ակնկալիքով, այլ չարամիտությամբ. Ուրախանալով, այսինքն երբ որ լրատվամիջոց ինչ-որ լավ բան է գտնում, կամ ինչ-որ վատ բան է գտնում եւ ուրախանում է, որ դա կա, սա արդեն գաղտնի մտնողովտի ձևավորման էլեմենտներից մեկն է, բայց երբ որ դու գտնում ես այդ խնդիրը, այդ խնդրը եւ առաջարկում ես այդ խնդրի լուծման ուղիներ եւ առաջարկում ես այդ խնդրի մեղավորների, առաջարկում ես դեպքեր, որ կարելի է այս խնդիրը այս ռանգի մեղավոր, այս ռանգից պատժել, այդ դեպքում որևէ գաղտնի մտնողովտ վստահաբար չի լինի. Եվ մի բան մեկնիշտ իմացեք, ուզում եմ անպայման չմոռանալ սա, երբ որ հանրապետության նախագահը անում է հայտարարություններ, ունենում է ելույթներ, դրանք ոչ թե ազդակներ են, այլ երկրի ղեկավարի խոսքն է, որը մենք պիտի լսենք եւ որից պիտի հետեւություններ անենք, որովհետեւ երկրի ցանկացած խնդրի մասին եւ արտաքին քաղաքականության եւ տնտեսության եւ ինչու ոչ նաեւ դրատվական դաշտի ցանկացած խնդիրների մասին շատ լավ քաջատեղի ակի հանրապետության ղեկավարը եւ իր խնդիրը բարձրացնում է, մենք պիտի դրան ականջակալ ունենանք։ Տիկին, ես այն ինքներդ էլ գիտեք, որ տարբեր խնդիրների մասին մամուլում եղել են հրապարակումներ, առաջարկներ, լուծումներ, բերեմ ամենաչարչրկված օրինակը Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանի հետ կապված բազմաթիվ դեպքերը, աղմկահարույց, բայց դրանցից հետո վերջինս չէր պատժվում, այլ պարգևատրվում էր։ Ներիջան, առաջարկում եմ այդ ինչպես ասեմ, ռոլիկը հետ կտպել, առաջ կտպել, էլի անդադ հետ մի գնացել։ Այդ հիմա ձեր հարցն է, հենց իմ ասացի ապացույց է, հետ մի նայեք, ես անձերի մասին չեմ ասում, առաջ գնացեք, առաջ նայեք, որովհետև այսօր ձեր նշած անձը, որտեղ է եւ ինչով է զբաղվում, դուք ինձ լավ գիտեք։ Եվ մենք դրանից հետո եւ այդ կարգի այդ դեպքերը բազմաթիվ բաներ եմ ունել որտեղ ունեցել։ Եվ լավ եւ վատ։ Առաջ գնալով աշխատենք։ Հետ նայելով մի աշխատենք։ Դա այո, դա հանգեցնելու է դաշնակուրը։